Վաղ առավոտյան խոշոր ավտովթար է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Ատոմակայանի խաչմերուկում բախվել են Մերսեդեսն ու մարդատար գազելը։ Գազելը կողաշրջվել է, հայտնվել ճանապարհի երթևեկելի մասում։ Կա 11 վիրավոր։ Գազելի վարորդը Հայլուրի հետ զրույցում խոստովանել է, որ իր մեղքով է վթարը տեղի ունեցել։ Վիրավորներին նախ առաջին բուժօգնություն են ցուցաբերել քաղաքացիները, ապա շտապօգնությամբ տեղափոխվել են Արմավիր բժշկական կենտրոն։ Շամշյանի տեղեկություններով ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայող է Մերսեդեսի վարորդը։ Ըստ տեղում գտնվող քաղաքացիների գազելը դաշտ էր տեղափոխում խաղող հավաքող կանանց։ Վթարի փաստով քննչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ, պարզվում է վիրավորների ինքնությունը։ Ես գազելը ես եմ քշում, սխալ եմ մտել։ Հա, դու գազելի վարորդ եք։ Մի հատ կներկայացնեք ոնց ա եղել։ Ոնց է եղել, մտա անցա աստեղ, հայլով նայի, ավտո չկա, արագ էր էլի։ Էն զգացի, որ արդեն մտավ մեջը։ Հենա տես, ես արդեն ուրդը եմ իմ դեմ։ Հա։ Ավտոն սենց է եկել, խփել, ես էլ նենց եմ մտել։ Հա, մեկ էլ կներեք, գազելը կարող ենք իմանալ ինչ գազել է։ Սեփական գազել է, իմ սեփական գազել է։ Աշխատողների հետ տեղափոխ։ Հա։ Այսօր իմ ընկերը ավտոն չէր աշխատում, խնդրեց, որ այսօր իր բանվորներին բերեմ, հետա բերեցի, տենց փորձանքի մեջ եմ։